Ձեզ պարզաբանեցին ինչ հիմքով են։ Չէ, ոչ իմ չի ասել։ Ոչ իման չեն ասել։ Չէ, ոչ իմ պարզաբանեցին, չկա խենդերը, ինչ իման են դրել։ Ոստիկանների պահանջները չկատարելու համար, բայց իրանք ոստիկանները եթե այն ձեզ պահանջը, եթե այն ձեզ պահանասը, չգիտեմ։ Ֆիքսեք կապույտը ոնց են, այսինքն բռնություն գործադրել։ Մյուսներին էլ են բաց թողնել։ Երևի կթողեն էլ էս, մտենանք, ուզում ենք, որ երևի կթողան։